Հանրապետություն ժամանակ պատվիրակության կազմում ընդգրկված է Միանգիղացի քերի ներկայացուցիչներ, ովքեր ել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում ներկայացնում են հանրապետական կուսակցությունը։ Այս երեք նպատակի հետապնդում՝ Արիթնախ եւ առաջ Արցախի անհրաապեծության հրճակման տոնակատարությունն է։ Զա մեր մեծագույն տոներից մեկն է, տոն, որը հպարտությամբ ալոստնում բոլորիս հոգիները եւ բնականաբար մեծ ցանկություն ունեցանք այսօրով, այս օրերին լինել Արցախում, լինել մեր հերոսական Արցախյան ժողովրդի հետ, մեր քույրերի, եղբայրների հետ եւ միասին այս տոնը անցկացնել։ Ոչ մի անգամ մենք Արցախի հրավերը եւ Արցախ այցելությունը հենց այնպես չենք նա մեզ համար ինքնին տոնակատարություն է, անկախ տոնական ով այստեղ լինելուց։ Ես առաջի անգամ եմ լինում Ղարաբաղում, շատ բարձր տպավորությամբ եմ մտնում Ղարաբաղ եւ ինձ թվում է հետ եռնալուցել նույն բարձր տպավորությամբ կգնամ։ Ցանկանում եմ Ղարաբաղին, մեր բոլոր ժողովրդին առողջություն, երջանկություն։ Թող այստոնը, որ եկել ենք տոնելու միշտ լինի ժողովրդի համար հասանելի։ Երկրորդ հարիթն Արցախ ժամանելու համար իվս ոչ պակաս նշանակալի է։ Հրավիրված են Վաղեշուշեի իմ Կայանելիկ Անդրեյ Բաբաևի Արցաբերտ օպերայի առաջնախաղին։ Այն համալելով աշագրա մի Երևույթ հյուրերը նշեցին, որ Կայանելիկ օպերանել իր հերթին արդեն խոսում է Արցախո մշակութային կյանքի վերելքի մասին։ Մշակութային այ Մշակութային դաշտում մենք կարող ենք ասել, որ արդեն միացրել ենք, իրականացրել ենք միացման միաց, գաղափարը Արցախի եւ Հայաստանի միջեւ, եւ սա նույնպես շատ ուրախալի է բոլորիս համար։ Եվ երկրորդ հանգամանքը, որը Հայաստանի քին գործիչներին ծերես Արցախ բարեգործությունն է կրթության ոլորտում։ Հայաստանի հանրապետական կուսակցության կանանց խորհրդի նախաձեռնությամբ ու Երևանի քաղաքապետարանի կրթության վարչության աջակցությամբ կյանքի կոչված Իմգիրքե Իմարցախյան ընկերոջի հորագորով ծրագրից այս անգամ կօգտվեն Քաշաթաղի շրջանի բոլ ավիրեց ու այդ գրքերը հավաքվեցին եւ հիմա մենք ուրեմն այդ գրքերի մի մասը 4000 օրինակ բերել ենք որเปզի հանձնենք Խաշաթաղի շրջանի ադմինիստրացիային։ Բերել ենք գեղարվեստական գրականություն, հուսով ենք, որ Խաշաթաղի տարածքը կկարողանա համապատասխան ձեւով աշխել այդ գրքերը եւ բոլոր դպրոցները, կստանան համապատասխան քանակի, պատրաստվում ենք առաջիկամ եւ աստ նախաձեռնություններով հանդես գանք այս ոլորտը, որը որ մենք համատեղ պետք է կարողանանք ուժեղ պարտածենք եւ Երևանի եւ Ղարաբաղի երեխաների այսպես ասած ընդհանուր զարգացումը պետք է կարողանাক միանշանակ հասցնել նույն մակարդակի եւ դա դեռ ամենը չէ։ Պատգամավորները նպատակադրված են շփումների ճանոթությունների եւ խորհրդակցությունների միջոցով տեղեկանալ հատկապես Կուրթության հատություններ։ Յուրաքանչյուրս այսօր անելիկ ունենք։ Ինչպես ինչպես Արցախի անազատամարտի օրերին յուրաքանչյուրս պարտավորություն ունենք, այնպես էլ այս խաղաղօրդին նույնպես մեր պարտավորություն է ունենք, որպեսզի փորձենք նաև տոնտեսապես զորացնել Արցախը, որովհետև այսօր նաև այս ճանապարհով պիտի հաղթենք։ Գենադե Երեմյան, արտահայտաց Գրիգորյան օր։